Han har fått det veldig. Dette er begge poppa her. Helt ned. Başbakanlığım azgeyin mer şahidi. İser mer jogurti dastvatsa hajo. Ve apart zer kartikov ait hartakubnere yekegetsu vra ugortvaten. Չեմ կարող նման հաստատում կատարել, որովհետև չգիտեմ թե ովքեր են եւ ինչ ծավալի հարցակումներ. 2.5 տարի առաջ կարծես թե այդպիսի հարցակումներ չի եղել աղ եկեղեցի։ Ինչպես 2.5 տարի առաջ նման հարցակումներ եկեղեցի, եկեղեցու վրա աղշավներ այսպեսի եղել է։ Վեհարանն է ինչ, դեր ավել դիապարտիա։ Ես չգիտի ցանկանալի նման մեկ մտածում։ Որոշ հանձեր անհատներ, որոնք ունեին դժգոհություն, ունեին կարծիք, տեսակետ, վերաբերմունք հայոց հայրապետի, հայ եկեղեցու վերինիշխանության նկատմամբ, արտահայտել են իրենց դիրքորոշումը, տեսակետը եւ այդ իրավիճակում այդ կացության մեջ կատարել են այն, ինչ որ իրենք համարել են, որ պետք է թույլ տան իրենց։ Վերապարտը մշտապես պետությունը եւ եկեղեցին չնայած իրենց անջատ են եղել, սակայն գործերը մի ամուր բավարարվում են այս քանակով։